Կրթության մեջ կատարվող ներդրումները ամենակարևորն են, որը հետագայում վերադառնալու է հազարապատիկով։ Այս սկզբունքով սեպտեմբերի 30-ից մինչև դեկտեմբերի 28-ը Երևանում անցկացվեց երիտասարդ առաջնորդների հակակոռության դպրոցը։ Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի հիմնադիր անդամ ՀԵԵ նախագահ ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի քարտուղարության համակարգող Կարեն Զադյանը բացման օրը շեշտեց, որ կազմակերպությունը մեծ ուշադրություն է դարձնում հակակոռուպցիոն կրթությանը։ Հասարակության շրջանում սահմանել արժեքներ, որպեսզի հասարակությունը կոռուպցիան ընկալի որպես չարիք և կարողանա իր ներդրումը դնել կոռուպցիայի հաղթահարման գործընթացում, և այս առումով մեր սպասելիքները մեծ են, որովհետև դուք վաղվա առաջնորդներն եք լինելու, և իսկ առաջնորդները պետք է իրենց գաղափարները կարողանան տարածել հանրության շրջանում, վարակեն, առաջնորդեն, և ես վստահ եմ, որ մենք նաև մոտ ապագայում լուրջ փոփոխություններ կունենանք նաև այս տիպի նախաձեռնությունների շրջանակներում։ Կոռուպցիայի դեմ պետք է պայքարել ցանկացած ոլորտում, ասում էր արտարդատության փոխնախարար Սուրեն Քրմոյանը։ Հավատացեք, որ պայքարելով կոռուպցիայի դեմ մենք լուրջ ներդրում ենք անում մեր պետականության կայացման և մարդու իրավունքների պաշտպանության գործում։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատան մամլոկցոր Ջոն Ջեյ Գոշերթը բացման օրը նաև մեջբերումներ արեց դեսպան Ռիչարդ Միլս կրտսերի ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցից։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանը լինի ազատ, բարգավաճ և բարի դրացիական հարաբերություններ ունենա իր հարևանների հետ, և կոռուպցիան խոչընդոտում է այդ նպատակների իրականացումը բոլոր մակարդակներում։ Երեք ամիս տևած այս ուսուցումների ժամանակ երիտասարդները իրազեկվեցին հակակոռուպցիոն պայքարի սկզբունքների վերաբերյալ։ Նրանք ուսումնասիրեցին տեղական և միջազգային փորձը, ծանոթացան հակակոռուպցիոն առաջնորդներին և նրանց կենսագրությանը։ Բացի այդ, երիտասարդները տեսական գիտելիքները զուգահեռեցին գործնականին, այցելելով ԵԱԿ-ի Երևանյան գրասենյակ, ինչպես նաև փաստաբանական պալատ։ Առաջի քարոզը փաստաբանական դպրոցի ուսանողներին հենց դա է։ Կոռուպցիայից հեռու մնացեք, սեփական օրինակներով կամ այլ բաներով մենք լրիվ իրենց բացատրում ենք, թե ինչու է դա վատ։ Դպրոցի մասնակիցները եղան արդարադատության նախարարությունում, հանդիպեցին Սուրեն Քրմոյանին, իսկ առողջապահության ոլորտում առկա խնդիրները ներկայացրեց նախարար Արմեն Մուրադյանը։ Այցելեցին Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիա, որի գործադիր տնօրեն Ալեքսանդր Շագաֆյանը հանդիպմանը շեշտեց. կոռուպցիան քայքայում է պետության հիմքերը։ Գաղտնիք չի, որ ինչքան դու ներսից թույլ ես, այնքան դրսի ուժերը ավելի մեծ հնարավորություն ունենան Ազդեն։ Այս երեք ամիսների ընթացքում դպրոցի շրջանավարտները միայն հակակոռուպցիոն գիտելիքներ չէ, որ ստացել են, նրանք իրականացրել են անհատական աշխատանքներ, հետազոտություններ կատարել բարձրաստիճան պաշտոնատարանցի զգույքի և եկամուտների հայտարարագրերում, մոնիթորինգի ենթարկել հակակոռուպցիոն ռազմավարությունը, թիրախային 4 ոլորտները, միջոցառումներն ու ծրագրերը տարբեր կետեր։ Այս հետազոտության արդյունքները նաև առաջարկություններ են պարունակում, դրանք ուղարկվելու են պատկան մարմիններին։ Երիտասարդները մասնակցել են նաև հակակոռուպցիոն սցենարի մշակման աշխատանքներին, նրանցից Անի Սամսոնյանը ճանաչվել է տարվա երիտասարդ իր սցենարի համար։ Ու ամենակարևորը, բացի հետազոտություններից ու կրթվելուց, այս երիտասարդները նաև հակակոռուպցիոն գիտելիքներ են փոխանցել իրենց շրջապատին։ 15 երիտասարդ առաջնորդները մեկ տասնյակից ավելի հակակոռուպցիոն իրազեկվածության բարձրացման սեմինարներ են կազմակերպել Բուհերում և գյուղական համայնքներում։ Այս դպրոցի շնորհիվ հերթական սերունդը ստացավ հակակոռուպցիոն գիտելիքներ և դրանցով կշարունակի վարակել շրջապատին։ Համատելով մի քանի առավելություններ ասեմ, համատած Բուհերի և այս դպրոցի ուսուցման մեթոդիկայի հետ կապված, նախ առավելություն այն էր, որ մենք սովորում ենք շատ բարձր որակով մասնագետներից, ովքեր կիսում են իրենց անձնական փորձով, դա շատ մեծ առավելություն է մեզ համար, և երկրորդ, մենք անմիջապես շփվում ենք այդ ուսուցանողների հետ, ի տարբերություն Բուհերում, իրոք տարբերությունը մեծ է։ Հայաստանում հակակոռուպցիոն իրազեկության և կրթության մակարդակը բավականին ցածր է, և դրա հետևանքով հասարակությունը հիմնականում հակված է կոռուպցիայի։ Որպեսզի պայքարեն կոռուպցիայի դեմ, անհրաժեշտ է հասարակության շրջանում այնպիսի կարծիք ձևավորել, որ կոռուպցիան դա չարիք է։ Եվ նոր եկած դպրոց շատ քիչ պատկերացում ունեի հակակոռուպցիոն պայքարի մասին և կոռուպցիայի վտանգավորության մասին, սակայն այս երեք ամիսների ընթացքում բավականաչափ գիտելիքներ ստացա դպրոցի կողմից, որոնք պատրաստվում եմ օգտագործել ոչ միայն իմ
մասնագիտական ոլորտում, այլ նաև իմ շրջապատում։ Ես որպես ունկնդիր այս դպրոցի շրջանակներում որթեգրեցի այն գաղափարախոսությունը, որ կոպցիայի դեմ պայքարը պետք է դառնա քո կենսակերպի անկյունաքարային բաղադրիչը։ Իսկ դպրոցն ամփոփվեց 2015 թվականի դեկտեմբերի 28-ին տեղի ունեցավ դիպլոմների հանձման արարողություն, ունկնդիրները ներկայացրեցին սեփական աշխատանքները, նրանք նաև հույս հայտնեցին, որ այն շարունակական կլինի։ Ձեզ նման կադրեր մեր երկրին պետք են, իր ամփոփիչ խոսքում ասաց Կարեն Զադոյանը։ Հայաստանում միշտ կաղացել է հակակոռուպցիոն կրթությունը, այսօր նույնպես կաղում է, մենք չունենք պետական որևէ լուրջ ծրագիր այս ոլորտում, ավելին մենք չունենք առաջնորդների, երիտասարդ առաջնորդների կրթման որևէ շարունակական ինստիտուտ։ Այս ծրագիրը ֆինանսավորել է կարևոր էլ ոչ միայն այն պատճառով, որ հակակոռուպցիոն նոր գործիք է ներդրվում, որը որ ինչը մեզ համար առաջնայնություն է, այլ նաև այն պատճառով, որ սա կրթություն է ապահովում, իսկ մենք հավատում ենք, որ կրթությունն է այն մեխանիզմը, որը ավելի հարատև ազդեցություն է ապահովում և մարդկանց մեջ արժեքային փոփոխություն է բերում։ Ձեզանից յուրաքանչյուրի էլ արդեն ունեցել նաև առանձին խմբային աշխատանքներում աշխատել, ամփոփել ձեր աշխատանքներին, վստահ եմ, որ բացի այս դեսական դիտելիքներից, որ ձեռք բերեցիք, նաև կարողացան ձեզ որոշակի գործնական հմտություններ ևս փոխանցել, հետագայում որոշակի շուտ ճանապարհներ ավելի հեշտ հաղթելու համար։ Նախ ես ինքս ձեզնից շատ հաճախ շատ բաներ սովորեցի, շատ ինտերակտիվ անցան դասախոսությունները, փորձեցին հնարավորինս իմ մասնագիտական դիտելիքներով կիսվել ձեզ հետ, և մեթոդը դասավանդման այնպես կազմակերպել, որ ձեզ ոչ միայն օգտակար լինի, այլ նաև հաճելի լինի, և միշտ լավ պահերը կարողանաք հիշել, և հույս ունեմ, որ այն արժեքները, որոնք դուք ձեռք բերեցիք այս նշենք նաև, որ երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն դպրոցը կազմակերպել է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի հասարակական կազմակերպությունը, Հայաստանում ԱՄՆ դեսպանատան ֆինանսական օժանդակությամբ, ԱՄՆ կառավարության ծրագրերի շրջանավարտների փոքր դրամաշնորների ծրագրի շրջանակներում արդարադատության նախարարության հետ համագործակցությամբ։ Երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն դպրոցի ինֆորմացիոն գործընկերն է իրավաբան.net անկախ մասնագիտական լրատվական կայքը։